Երջա ես չեմ հասկանում։ Ինչի այս մարդը անընդհատ հայտնվում մեր տանը ու ամենակարևորը ամեն անգամ ուշագնաց վիճակում, հա? Բայց ինձ քեզ հարցնում այդ մասին։ Բամ հարցնեմ։ Դու ես սրան անընդհատ բերում մեր տուն։ Ես հանում դուրս եմ վրընդում, դու էլի բերում ես։ Բայց ես ինչ անեմ, որ անընդհատ ինձ առաստվում։ Դեն առաջ երկու անգամ ես էի մեղավոր, մեքենայից տակ էի գցել։ Այս անգամ էլ իջնում էի, տեսնեմ մեր շենքի միջանցքում պարկած է։ Բայց ես գլուխ չանեցի, թե ես ոնց հայտնվեմ այս շենքում։ Չամուրը մեկն է, կպելա մեզից փող չի գալիս։ Երեկել երեկե հանեցի դուրս վռնդեցի։ Ոնց թե եկել էր։ Երբ։ Հիշում ես երեկ որ ասեցի Եհովայի վկա եկել դու էլ ճղայնացար։ Պաստորեն այդ Եհովայի վկան էլ կարապետն էր, հա։ Ա։ Բա ինչ էր ուզում գիշերվա Ղազարին։ Եկել էր, ասում էր կնիկս գյուղ է գնացել, բանալին էլ տարել է հետը։ Թողեք մնամ ձեր տանը։ Ես էլ բնականաբար դուրս վռնդեցի։ Բա ինչի՞ ինձ չես ասել այդ մասին։ Որովհետև քեզ գիտեմ, մեր էսը փափուկ է, կհամոզեր, կմնար մեր տանը։ Եա քնում էր, թող քներ։ Հիմա մարդը պրոբլեմա ունեցել, դրա համար է եկել իմ քեզ։ Լսի, երջա, ես բայց Թերեզան չեմ, որ իրա պրոբլեմները լուծե։ Պրոբլեմ ունի, թող գնա լուծի։ Հələ համբերի ոնց որ ուշքի ակարես։ Երջա ջան, ես դու ես թե աչքիս է երևում։ Ես եմ։ Դու ինձ կարաս բացատրես, թե ոնց ես հայտնվել մեր շենքի միջանցքում պարկած։ Օհ, ես։ Հա, հենց դու։ Ինչ ես ուզում մեզնից, հա? Մատերեսիդ խնդացին, գիտես էդ, հա? Արխիվրիս մուննա չգաս, հա? Ես որ այսօրին եմ հասել, մարդը տա մեղավոր։ Յո։ Հա։ Սակյան կմզ ոչ մի անգամ ոչ քիչ գնացել։ Էներվան ինչ մարդը դի զավթով խփելա։ Այս վերը մգնում Գլուխս մի թեթևու դառա ուտեմ, տեղը մուշկս գնում է։ Լսի, եթե հլը հարց է, մարդը սա քեզ դիտավորյալ խփել, թե դու ես եկել ընկել մարդուց մեքենայի տակ։ Այս քնիկը լրիվ շաշա։ Լսի, շաշը տատը տա։ Եյ։ Այն տատը կարքին աղջիկ է եղել, աղջի։ Լավ, լստով վերջ տվեք։ Գրվելու ժամանակը չի։ Դու ինձ ասա, քեզ լավ ես գում կարապետ։ Ազահարվար եմ թե լավ եմ։ Բայց արդեն սովոր եմ։ Դե որ սովոր ես, վերկաց գրանք աշխատանքի, ճանապարհին կպատմես թե խիա ուշ կդենացել։ Հա, համել այսօր առավոտվանս մենը գործի դուրս չի եկե, այդ մարդկանց բանալիները վեկալել ես, դրել ես սեյֆը ու անետացել ես։ Արալրի մորացել էի։ Դե վերկաց գնանք այդ մարդկի հետ դուրս գան աշխատանքի, վերկաց, արագացրու։ Ո՞տը քաշի։ Աշաշե աղջի։ Բայց լավ բրծան, բարազդատ։ Ես արդեն հույսել չունեի, որ կփրկվենք։ Բայց քո վերջի պլանը բոմբ էր։ Այո, Դիգրան, իսկապես աղվոր աշխատեցանք, այդ փորձանքը մեզ մի հերո դարանք ական։ Բայց լիովի մեջ չհասանք մեր նպատակին։ Դոլորես միլիոնի մասին ես խոսում։ Այո։ Բարազդատ, ես չգիտեմ դու ոնց։ Բայց ես այդ միլիոնի մասին էլ չեմ էլ ուզում լսել։ Անդադ գլուխս ինչի դնեմ սավիտակ։ Ճիշտ է, միլիոնը լուրջ գումար է, բայց կյանքը ավելի թանկ է։ Կզբաղվեմ նորից իմ շոուներով, հենց գլուխս կպահեմ։ Տիգրան, հասկանամ, որ ասած դական, բայց կյանքում մեկ անգամ հասանք չանս կլա։ Ամբես որ մտածե։ Ես մտածելու բան հաստատ չունեմ։ Առանց այն էլ մի անգամ արդեն մասնակցել եմ այդ աֆյորային։ Իսկ երկրորդ անգամ նույն հիմարությունը հաստատ չեմ անի։ Իսկ եթե ես քեզ եսեմ, գիտեմ թե որտեղ այդ միլիոնադորը, մոտավորապես Գաբրիգոլ։ Ոչ չէ, բայց չէ։ Լա լուրս կսեմ գոլ բարապա, թավադա։ Ու այդ ակիրա որտեղից քեզ այդ ինֆորմացիան։ Շատ բադական դիգրան։ Եբ քացի բեգին մարդկանց մոտ, անձնակները եւ վերցնելու։ Քիչ մի շուտ քացի ու։ Ասա, աղբեր, բայց լուրջ եմ ասում, բեկը իզուր հավատաց այդ թոշակարոյին ու Վարսավին ու բաց թողեց։ Ես վստահ եմ, որ իրանք հաստատ գիտեն այդ լոտոյով շահողի անունը։ Այս գիտես է, չիք չլնի դու պայծառատես ես, վրեքներս խաբար չկա։ Արա, պայծառատես չեմ, բայց ջոգում եմ մարդկանց, քոնաման չեմ, պոնտ։ Թարգյայի աղբերը։ Արա, ես քեզ բան եմ ասում, պոնտ, այդ բիծում, որ պատվալում հոգեբանորեն ճնշում էի, հայայա կոտրվելու էր։
բայց որ բեկեկը վել բան չասեց։ Այն բանը որ գա էր Վարշավիրը, աշկի սալաբուլա էր Երևում։ Ահա։ Այն շատ խոսած է դրան։ Եվս մի 10 րոպե ագաշ դրեցի Վիգրան, գամած գամած քալելով մոդիկցանոց։ Եվ ադադենը գիծա թե ադ բարակ Վարշավիրն ու ադ թոշակարուն որտեղ Գաբրինգոլ։ Վարստատ, ես զարմանում եմ քո վրա։ Ախր այդ բեկի երկու ախրանիկները լրիվ դաուն են։ Դու ո՞նց ես դրանց խոսքերին ավարտացել։ Դու շատ ճիշտ կսես, Գորդիգրան, բայց ես անոնց խոսքերին չեմ ավարտա, այլ անոնց լսածին։ Իսկ անոնց լսածը մեզի համար շատ կարևոր բաներ են։ Քո համար միգուցե, իմ համար հաստատ չէ։ Ես յան եմ տալի, ախպեր։ Իսկ եթե աս ինֆորմացիան կհամապատասխանի իրականությանը, Դիգրան։ Եթե համապատասխաներ, բեկը այդ մարդկանց դեն շուտ բաց չէր թողնում։ Շատ ճիշտ ես գոտ։ Բայց բեկը ադանենը շատ զբաղված էր իրեն բաբային պրոբլեմներով։ Կնալը փամ աշկա թողերա ձեռնա, Դիգրան։ Չէ, ես դեն չեմ կարծում։ Լսեմ եկա ինձի։ Ասի ռեալ հնարավորությունը, մեկ անգամ եւս գարելի է փորձել։ Մտի գրե ինձ, ագամ։ Չէ, բարազդատ։ Ես հաստատ գործի մեջ չեմ։ Ամեն չեմ հասկանում, ինչի համար ես ուզում որ անպայման իրար հետ այդ գործը գլուխ բերեն։ Ես վստահ եմ, որ քաղաքում հաստատ քիչ չեն են մարդիկ, ովքեր հանուն միլիոնիկո բոլոր ասասները կկատարեն։ Ինչի՞ չես հասկանալ, որ բարակ մարդ։ Հասկան ջամփա անցած են իրար հետ։ Ուզեմ որ իրար հետ վերջացնենք այս ամենը, քանի որ իրար հետ է սկսած են։ Ճիշտ ես ասում, երկար ճանապարհ ենք անցել միասին։ Բայց դու մի մոռացի, որ այդ ճանապարհին խելքից դուս պրոբլեմներ են գունեցել։ Ու ես չեմ ուզում նորից այդ ճանապարհը քո հետ անցնել։ Հենց որ ես գնացի, հաջողություն քեզ։ Ականա բարակ մարդ։ Ուտեղ են ինձ ասակ մարդիկ լասկու պանգոլ ես աչեմ կիդել։ Ես ինչ շամպիոնով ես լվազ եք գլուխը դայ տնաշեն։ Ոնց էլ պարավին կսազ ընի գլխիտ, քորած ալ մկրատ ես։ Նախ շամպիոն չի, այլ շամպունա։ Եվ երկրորդ, ես մազերս լվացքի սև օճառով եմ լվա։ Մեր համար շամպիոնը ու երկրորդ, ինչա փող չունես մի հատ շամպիոն առնես։ Հարցը դրավի խնայողության մեջ չի, ընկեր ոգուչ, այլ ես չեմ ընդունում մազի խնամքի ժամանակակից միջոցներ։ Տարի հա ցոլակարա միջամուտը որ դարում ենք ապրում։ Մազերդ նորմալ բանով լվա։ Տեսնում եմ, թե դու ինչպես ես նորմալ բանով լվացել, գլխիդ մաշ չի մնացել։ Այսօր առավոտ ասում են ինչ-որ կարևոր բան ունես այդպես խոսալու, բայց ինչ-որ ձեն չես անում։ Սպասում եմ մկրատը ձեռքիցը դուել տնես, հետո նոր խոսը։ Շատ ճիշտ ես անում, որ վախում ես ցոլակարա միջ։ Ողորմածիկ ուստիս ասած, մկրատը լավ Վարշավիրի ձեռը, որսորդական հրացանից ավելի հզոր զենքը, բայց դու արխայի, ես իմ գործը լավ գիտեմ։ Ես ուզում եմ երեկվա քո առաջարկի մասին խոսել։ Այսինքն դու համաձայն ես, համ մասնակցես ավտանդիլի կողոպուտին։ Ընկեր մուկուչ, եթե դու մի անգամ էլ արտասանես այդ բառը, համարիր, որ մեր համագործակցությունը վերջացավ։ Որ մեկը, ավտանդիլը թե կողոպուտը։ Երկրորդ։ Չէ դա կրկրում, թե դու դա ինձ ձևոր կանաս, բայց ես այդ ամեն ինչ չեմ մասնակցի։ Ես քեզ կօգնեմ, ընկեր մկուճ, բայց միայն տեղեկատվական ինֆորմացիան առավել բարդ և հրատապարծելու, ինչպես նաև կառավարման բոլոր ֆունկցիաները, ընկեր մոգուր, ես կվերցնեմ ինձ վրա, իսկ մնացած ընկեր մոգուր,
ես։ Օգրմածի կուստիս ասած չես ուզում, էլի ձեռներդ կեղտոտես, հա։ Ճիշտ այդպես։ Բայց քո բաժնի չես հրաժարվի, չէ՞, ցոլակարամիջ։ Ես ինչու՞ չեմ ավադում, որ դու իմ սիրուն աչքերի համար ես ուզում ինձ օգնես։ Երբ ավտոմոբիլի ծաղկրաված ամբողջ գումարը կլինի քեզ մոտ, ընկեր մոգուչ, հարգելիս, այդ ժամանակ ես կստանամ այդ ահռելի գումարի 80%. Այ, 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 է, այ, հենց իմա դուք ո դեմքը բացահայտեց իր ծոլակարամիջ, դմակը պատրվավ, արա, ախր ես ճոգում եմ, որ դու են միամիտ, են մակուր տղեն չես, է, ոնց որ ներկայանում ես։ Չարաչար սխալվում ես, ընկեր մոգուչ, ես դա չեմ անում փողի մոլուցքից, այլ բոլորովին ուրիշ խնդիրներից դրդված։ Եվ ինչպես Կարլ Մարքսն էր ասում, եկամուտի անհավասարաչափ պաշխումից։ Դու մարդավարի բախոսը հասկանակ ինչ ես էլի կախվե Կարլ Մարքսի մորուքներից, արա։ Հիմա բացատրեմ, ընկեր մոգուչ, չնայած դու դա դժվար թե հասկանաս, ես կարծում եմ, որ ավտոմոբիլը իրավունք չունի միայնակ վայելելու այդ ահռելի գումարը։ Կան շատ ավելի արժանավոր մարդիկ, որոնք իրավունք ունեն այդ շահումից իրենց բաժինն ունենալու։ Արա, այ պիձա, ես դու աշկիս քեզ ես անամի կատանում։ Այյո, ընկեր մկուչ, և դա ես անում եմ գաղափարական միտումներից դրդված։ Ասաց, մեզ չի հետաքրքրում, թե դու այդ ինչ դիրքերից ես անում ծոլակարամիջ, մեզ հետաքրքրում է, որ դու գործի մեջ ես ու քո փայն ես ուզում, հեղա՞տ։ Ճիշտ այդպես։ Արդ չկա ծոլակարամիջ, բայց դու քո փայն այն ժամանակ կստանաս, երբ որ ես քո այդ ինֆորմացիայից կօգտվեմ։ Հենց այդպես էլ կլինի։ Ընկեր մոգուչ։ Դե ասա, լսում եմ։ Ոչ հիմա, ես դեռ տվյալներն եմ ճշտել, երեկոյան ընկեր մոգուչ, ես կգամ ձեր տուն, և մենք ավելի մանրամասն կխոսենք այդ մասին, ես պլանում եմ, ըստ որի մենք ավելի անվտանգ և ապահով կանցկաստանք։